I miei think tank che c'è in regressione, io credo in te ancora. Ai sta think ho sang, mi può presentare la sua rimasina. Inchpes, la cosa che in arte non si think, mer minimizzazione di funzione, o te men cosume in minimizzazione կորստի ֆունկցիան կախված թե թ եւ թե տ մեկից կարող է նաեւ լուծվել ոչ իտերատիվ ալգորիթմի միջոցով։ Այն իտերատիվ մի մեթոդ արդեն քննարկեցինք, կոչվում էր գրադիենտի իջեցում, բայց պարզվում է, որ կա նաեւ ոչ իտերատիվ մեթոդ, որը ունի իր դրական, իր առավելություններն ու թերությունները համատած գրադիենտի իջեցման։ Օրինակ առավելություններից մեկը այն նաև, որ որոշ խնդիրների դեպքում նա ավելի արագ է գտնում այն թետա 0 և թետա 1-ը, որտեղ g ֆունկցիան հասնում է իր մինիմումին, և պետք չէ ալֆա մեր պարամետրը, որը քայլի մեծությունն էր որոշում, սահմանել։ Դրա մասին, այս ոչ իտերատիվ մեթոդի մասին խոսենք հաջորդ դասերում։ Այժմ եկեք դիտարկենք, հիշենք մեր օրինակը, որտեղ մեր մուտքային ունենք մի պարամետր, մեկ մուտքային ցուցանիշ, որը տան չափսներ սահմանում, քառակուսի մետրով 30, 40, 50, և ամեն չափսի տանը համապատասխանում էր մի կին, այսինքն այդ 30 քառակուսի մետրանոց տունը ուներ 20 միլիոն դրամի կին, 40 քառակուսի մետրանոց ուներ 25 և այլն։ Իրականում միայն չափսը, տան չափսը քիչ է, որպեսզի որոշվի տան կինը, ուրիշ խնդիրներում էլ է այդպես, որ միայն մեկ մուտքային ցուցանիշից է որոշվում արդյունքը, ելքային Y արժեքը։ Այժմ եկեք տեսնենք ընդհանուր դեպքում մեր օրինակ տան գինը կարող է կախված լինել մեր տան չափսից, մեր տան սենյակների քանակից, այստեղ շլավ օրինակ չի, 30 քառակուսի մետրին 5 սենյակ դժվար կլինի, օրինակ է, առաջին հարկ, քանի տարի է, որ շենքը կա, 45 տարի, և ասենք այս տանը, որ ունի հետևյալ մուտքային ցուցանիշները, նա պատասխանում է 20 միլիոն դրամ։ Նույնը ունենք նաև մուտքային ցուցանիշներ, 4 մուտքային ցուցանիշ փաստորեն ունենք, և ամեն քառյակին համապատասխանում է մի Y արժեք։ Այս դեպքերում փաստորեն մեր X-ը դառնում է ոչ թե զորական X, այլ այն դառնում է X1, X2, X3 և X4, և մեր ելքային արժեքը լինում է Y։ Հիմա, երբ որ մեր մուտքը մի X-էր, կարողանում էինք նկարել, բայց այս դեպքում, եթե փորձենք նկարել, կտեսնենք, որ դժվար է։ Օրինակ, ենթադրենք, եթե վերցնենք X1-ը, տան չափսը, և սենյակների քանակը ասենք X2-ը, եթե սա Y-ն է, գինը տան, ապա մաքսիմում 2 մուտքային ցուցանիշ ենք մենք կարողանում պատկերել, որը կարող համապատասխանել ինչ-որ քնի։ Այսինքն, նկարելով մենք հարցը չենք կարողանում լուծել, չենք կարող պատկերացնել նկարով, դրա համար մեզ օգնության է գալիս գծային հանրահաշիվը։
պարզվում է, որ գծային հարաշվում գոյություն ունեն գաղապարներ, որոնք ամենահարմարն են այս դեպքերում օգտագործել, որպեսզի լուծենք մեր խնդիրը. Այդ գաղապարներից են վեկտորը և մատրիցան։ Օրինակ, մատրիցան ունի հետևյալ տեսք, թվերի հաջորդականությունը, որը ունի, մատրիցան ունի տողեր և ունի սյուներ, և այստեղ կարող ենք տեսնել, որ X, ես ընդամենը վերցել եմ X1, X2, X3, X4, այն նախորդ սլայդում թվերը, սյուները, բերել եմ իրար կողքեմ դրել և տարել է նա կոչում մատրիցա, որ ունի 4 սյուն և 4 տող, իսկ Y-ը դա իմ նույն տանգինն էր, որ ունի 4 արժեք, այսինքն ամեն տողը ստեղ փաստորեն տան չափսներ սա նշանակում, սա սենյակների քանակը, այս մեկը չեմ հիշում, այս մեկն էլ թե քանի տարի էր, որ շենքը կառուցվել էր, սա հարկերի քանակն էր, իսկ սա նշանակում էր, թե ինչ արժերքին, այսինքն այս մի տող համապատասխանում է մի տանը. Եթե ճանաչ չեք վեկտորներին և մատրիցաներին և նրանց հետ գործողություններին, ապա դուխները չգցեք, հաջորդ դասերին կբացատրեմ ինչ որ մեզ պետք է առաջ գնալու համար, որպեսի կարողանանք այս գաղապարները օգտագործել, նկարագրել և լուծել գծային ռեգրեսիան ընդհանուր դեպքում, երբ որ մուտքային ցուցանիշները շատ են. Կսահմանենք ավելի կոնկրետ, կսահմանենք թե ինչ է մատրիցա և վեկտոր, ինչպես են մատրիցաները և վեկտորների գործողություններ կատարում իրանց հետ, գումարում, հանում, բազմապատկում, և ինչ է նշանակում մատրիցայի հակադարձ և մատրիցայի ձևափոխումներ. Եթե գիտեք այս գաղապարների հետ ծանոթ եք, ապա կարող եք հաջորդ դասերը բաց թողել և միանգամից անցնել այն կետից, երբ որ կշարունակենք մեքենայական ուսուցման դասերը։